Բնականաբար խոսել հարավային Կովկասի մասին կամ ընդհանրապես, եթե փորձենք քննարկել նաև այսօրվա բուն թեման, առանցքային թեման, Սիրիայում զարգացող գործընթացների մասին առանց Իրանի անդրադառնալու չի լինի, որովհետև Իրանը մերձավոր արևելյան տարածաշրջանում կարևորագույն խաղացողներից մեկն է և նաև հարավային Կովկասում կարևոր խաղացող է։ Այս իմաստով ակնհայտ է, որ Սիրիայում ներկայում ձևավորված ռազմաքաղաքական իրավիճակի համատեքստում մենք ունենք որոշակի ուժերի վերադասավորում, այդ ուժերի վերադասավորումը ենթադրում է ռուս-իրանական դաշինք, այդ դաշինքը ինչպես ռուս-թուրքականի պարագայում մենք գիտենք ժամանակավոր դաշինք կար առնվազն կամ ժամանակավոր միգուցե համաձայնություն կար, եթե դաշինք չասենք Թուրքիա և Ռուսաստանի միջև սիրիական խնդրում, ապա նման համաձայնություն կամ դաշինք կա այժմ Իրանի և Ռուսաստանի միջև, բայց դա չի նշանակում, թե այդ դաշինքը կամ համաձայնությունը հավերժ է, որովհետև ի տարբերություն ռուս-թուրքական հարաբերությունների, որտեղ հակասությունների կետերը չափազանց շատ են, ռուս-իրանական հարաբերություններում, հատկապես սիրիական հիմնախնդրում, հակասությունների թիվը ավելի պակաս է, բայց այդ հակասությունները կան։ Ես կկոչեի դա ավելի ճիշտ ոչ թե հակասություն կամ հակասություններ, այլ մրցակցություն, որովհետև ակնհայտ է, որ Սիրիայում ներգրավված լինելով և մերձավոր արևելքում ներգրավված լինելով ընդհանրապես Իրանը լուծում է մի քանի խնդիրներ, բացի անվտանգային կոնկրետ խնդիրներից, որոնք վերաբերում են նաև այս երկրի ներքին անվտանգությունը, անվտանգության հաշվի առնելով, թե ահաբեկչականային խմբավորումները, հիմնական խմբավորումները, որոնք գործում են մերձավոր արևելքում, ինչպիսի թշնամական վերաբերմունք ունեն Իրանի հանդեպ, ակնհայտ է, որ իրանցիները Սիրիայում, Լիբանանում և այլուր առաջին հերթին լուծում են սեփական անվտանգության խնդիրը, բայց այլ խնդիրներ էլ կան։ Բնական է, որ իրանցիների հերագնա ծրագրերում նպատակ կա ապահովել այս պետության համար նաև տնտեսական ելք դեպի միջերկրական ծով, հատկապես իրանական էներգակիրների առումով և տրանսպորտային հաղորդակցություն միջերկրական ծովի և Իրանի միջև, և սա Իրանի արտաքին քաղաքական օրակարգի, նաև անվտանգային օրակարգի կարևոր բաղկացուցիչն է, հետևաբար Սիրիայում ներգրավված լինելով իրանցիները շատերի պատկերացմամբ բացառապես կոնֆեսիոնալ դավանական աջակցություն չէ, որ տրամադրում է Սիրիայի օրինական իշխանություններին, որոնք նույնպես շիաներ են։ Մի փոքր այլ շիաներ կան իրանական պետության պաշտոնական շիայական գաղափարախոսությունն է, ալավիզմ է, գիտեք, Սիրիայի իշխանական վերնախավը դավանում, ալավիականություն, բայց այսուհանդերձ բացառապես կրոնական գործոնով պայմանավորվել իրանական ներկայությունը Սիրիայում, կարծում եմ, կոպտագույն սխալ կլինի, և իրանցիները ընդհանրապես խուսափում են Իսլամի ներսում միջդավանական զանազան հակասությունների շեշտադրումից սուննիական և շիայական Իսլամի միջև։ Այս իմաստով ակնհայտ է, որ Ռուսաստանը հերագնա տեսլականի առումով այդքան էլ չի կարող խանդավառված լինել իրանական հատկապես էներգետիկ ծրագրերով, որովհետև էներգետիկ շուկայում Իրանը բնական մրցակից է Ռուսաստանին, հատկապես գազային ոլորտում, իսկ իրանցիների հերագնա ծրագիրը ենթադրում է իրանական նաև գազամուղի ելք դեպի միջերկրական ծով, այնուհետև Եվրոպա, և այս համատեքստում ռուս-իրանական շահերի որոշակի հակասություն կամ կոչենք դա մրցակցություն Սիրիայի ներսում կա։ Չնայած այս հանգամանքին ռուսները և իրանցիները ներկա պահին սերտորեն համագործակցում են սիրիական թնջուկի կարգավորման համար, կարգավորման ուղղությամբ, և այստեղ ևս նույնիսկ մարտադաշտերում կա մի կարևոր տարբերություն։ Եթե ռուսական կողմը ներգրավված է հիմնականում Սիրիայի երկինքը պաշտպանելու գործընթացում, ապա իրանական ուժերը, իրանամետ ուժերը, պրոիրանական ուժերը ներգրավված են ցամաքային գործողություններում, ընդ որում Իրանը Սիրիայի ներսում ունի մի շարք ուժեր, որոնք աջակցություն են ստանում այս պետությունից, և նաև ունի օրինական ներկայություն Սիրիայի ներսում ռազմական խորհրդականների մակարդակով։ Եթե մենք միայն անդրադառնանք այն խնդրին, որ վերջին թուրք-սիրիական լարվածության ֆոնին և ռազմագործողությունների ֆոնին որոշակի կորուստներ ունեցավ նաև լիբանանյան Հիզբալլահը, իսկ բոլորս գիտենք, որ Հիզբալլահը իրանական կարևորագույն քաղաքական ուժ է, որը ներգրավված է նաև ռազմական գործողություններում, քաղաքական թևը լիբանանի քաղաքական կյանքի մաս է, իսկ ռազմական թևը նաև սիրիական գործողություններում կարևոր դերակատար, ապա ամենևին
ամենին դուր է կանչել Իրանի համար մեղմ ասած Թուրքիայի գործողությունները եւ մենք տեսանք դրա արձագանքը նաեւ Իրանի խորհրդականների կենտրոնի հայտարարության մեջ, որտեղ նաեւ մասնակի, ես կասեի, սպառնալիք հնչեց Թուրքիայի հասցեին բալիստիկ հրթիռով հարված հասցնելու համատեքստում եւ սա շատ ասեմ այսպես լուրջ ուժ, որովհետեւ Հիզբալլահը թուրքական ուժերի գործողության հետևանքով ունեցավ որոշակի կորուստներ։ Մենք ունենք նաև կամակները իրանական աջակցությունն են վայելում, մասնավորապես խոսքը գնում է զանազան խմբերի մասին, որոնք ներգրավված են թե Իրանից, թե ընդհանրապես մերձավոր արևելյան այլ տարածքից և որոնք աջակցում են Սիրիայի իշխանական ուժերին։ Այս համատեքստում կարծեք թե ձևավորվել է ռուս-իրանական համագործակցային մտնոլորտ, երկնքի պաշտպանություն, օթային տարածքի պաշտպանությունը ապահովում է ռուսական կողմից ցամաքային գործողություններում սիրիական օրինական իշխանություններին աջակցում են իրանական կամ իրանամետ զանազան խմբավորումներ եւ արբանյակներ։ Եթե մենք փորձենք դառնալ մեր տարածաշրջանում մեզ ավելի մոտ խնդիրներին կամ ավելի հարազատ խնդիրներին անդրադառնալու, չնայած չեմ կարծում, թե սիրիական խնդիրը մեզ համար մեզանից շատ հեռու է, ապա հարկ կա խոսելու Իրանի դիրքորոշումների մասին ընդհանրապես արցախյան համատեքստում։ Մենք պետք է մեզ համար արձանագրենք իրանական դիրքորոշումների երկու հարթություն։ Դա դիվանագիտական, պաշտոնական տիրույթն է և ոչ պաշտոնական, բայց ռեալ պոլիտիկի շրջանակներում տեղավորվող քաղաքականությունը։ Եթե նայեք պաշտոնական դիրքորոշումներին Իրանի, ապա կտեսնեք ստանդարտ ձևակերպումներ հակամարտության խաղաղ կարգավորում և նման ձևակերպումներ, որոնց մենք ականատես ենք լինում շատ միջազգային խաղացողների կողմից պաշտոնական հայտարարությունների մակարդակում։ Մինչև երկրորդ տիրույթին անցնելը ես կուզենայի մեկ կարևոր հանգամանքի վրա էլ շեշտադրում կատարել։ Մեզանում հաճախ անհանգստություն է առաջացնում իրանական կողմի դիրքորոշումներում պարբերաբար հնչող տարածքային ամբողջականության սկզբունքի վերաբերյալ հայտարարությունները։ Ակնհայտ է, որ նման հայտարարությունը հասկանալու համար մենք պետք է ունենանք երկու հակետ։ Նախ, Արցախը, Արցախի Հանրապետությունը երբևիցե չի եղել Ադրբեջանական Հանրապետության տարածքային ամբողջականության մաս։ Հետևաբար, եթե իրանական կողմը հայտարարում է Ադրբեջանի տարածքային ամբողջականության մասին, դա դեռևս չի ենթադրում, թե նկատի ունի Արցախի գոյությունը Ադրբեջանական Հանրապետության տարածքային ամբողջականության ներսում։ Եվ երկրորդ կարևոր հանգամանքը, յուրաքանչյուր խաղացող առաջնորդվում է հաշվի առնելով նաև սեփական խնդիրները և սեփական շահերը։ Իրանը բազմազգ պետություն է և Իրանի տարբեր կետերում մենք ունենք անջատողական շարժումներ, հետևաբար իրանական իշխանությունները որևէ պարագայում, որևէ դեպքում չեն խոսելու ազգերի ինքնորոշման սկզբունքի մասին, որովհետև ավելի հասկանալի լինելու համար կարող են բերել կոնկրետ օրինակ, կարող են բախվել չակերտավոր հարավային Ադրբեջանի խնդրի հետ, որը գիտեք ենթադրում է Իրանի տարածքի որոշակի մասի անջատում և հետագա միացում Ադրբեջանական Հանրապետությանը։ Կամ մեկ այլ հարթություն ևս, սիրիական, նույն սիրիական կամ իրաքյան հիմնահարցերը, գիտեք, որ անջատողականության և մասնատման խնդիր կա նաև Սիրիայի և Իրաքի պարագայում, ինչին Իրանը կտրականապես դեմ է, ինչին դեմ է նաև Ռուսաստանի Դաշնությունը։ Հետևաբար իրանական կողմը պաշտոնական մակարդակով երբևիցե չի խոսի տարածքային ամբողջականությունից դուրս որևէ այլ սկզբունքի մասին, բայց հիշեցնեմ, որ այդ տարածքային ամբողջականությունը ի ենթադրում Ադրբեջանի պարագայում Արցախի ներգրավում այդ ամբողջականության շրջանակներ։ Եթե մենք դառնանք իրանական քաղաքականության իրահատվածին, այն քաղաքականությունը, որը Իրանը վարում է անց հայտարարությունների, ապա այդ է, որ անցիների համար ներկա իրավիճակը ստեղծված ստատուս քվոն, հատկապես համանների հարցում առկա իրավիճակը չափազանց ձեռնտու է և հայ-իրանական սահմանը, որը բաղկացած է Հայաստան իրան սահմանից և Արցախ իրան սահմանից, ներկա իր երկարությամբ բխում է նաև Իրանի պետական շահերից և Իրանի անվտանգային շահերից, հետևաբար իրանցիները արցախյան հիմնախնդրի համատեքստում ունեն կայուն մի քանի սկզբունքներ։ Այդ սկզբունքներից առաջինը սահմանների որևէ փոփոխություն չի կարող տեղի ունենալ ներկա սահմանների, դեֆակտո սահմանների ճանաչումը կամ չճանաչումը ամենևին այստեղ
կոնկրետ պարագայում որևէ կապ չունի, որևէ փոփոխություն հոգուտ ադրբեջանական հանրապետության չի բխում Իրանի շահերից։ Իրանցիները արցախա-իրանական սահմանը ունենալով լուծում են իրենց պետության կարևորագույն անվտանգային խնդիր, նույն այդ չակերտավոր հարավային Ադրբեջանի խնդիրը մասնակիորեն։ Հետևաբար կարծում հայկական կողմը Իրանի հետ հարաբերություններում պետք է առաջնորդվի նաև այս սկզբունքով, որ արցախա-իրանական սահմանը որքանով որ ապահովում է Հայաստանի և Արցախի անվտանգությունը, նույնքանով կամ գրեթե նույնքանով ապահովում է Իրանի հյուսիսարևմուտքի անվտանգությունը, հետևաբար այստեղ մեր շահերը միանշանակորեն համընկնում են։ Երկրորդ կարևոր սկզբունքը, որը իրանցիները մշտապես, որով առաջնորդվում են իրանցիները մշտապես, որևէ երրորդ ուժի, լինի դա խաղաղապահ ուժ կամ այլ ձևաչափով, հայտնվելն է արցախա-իրանական սահմանում։ Ընդ որում, այդ խաղաղապահ ուժեր ասվածի տակ իրանցիները կամ դա բացառելու տակ իրանցիները հասկանում են ինչպես բազմակողմ կոալիցիայի ձևաչափը, բազմազգ ուժերի ներկայությունը, այնպես էլ որևէ առանձին պետության զինված ուժերի ներկայությունը, հետևաբար այս համատեքստում իրանցիների համար նույնպես չափազանց ձեռնտու է, որ սահմանային այդ հատվածը և ընդհանրապես Արցախի տարածքի ռազմական անվտանգությունը վերահսկվում է տեղական ուժերով, հայկական ուժերով։ Այս կետն էլ չափազանց կարևոր է, որովհետև կարծում եմ, որ մեզ համար էլ որևէ ավելի բարձր անվտանգության ռազմական իմաստով երաշխիք չի կարող լինել, քան հայ զինվորի ներկայությունը այդ սահմանին, որևէ այլ զինվոր չեմ կարծում, թե ավելի անվտանգ կդարձնի այդ սահմանը և ավելի վստահելի կդարձնի այդ սահմանը։ Հետևաբար այս երկու տիրույթներում մենք կարող ենք համագործակցություն հաստատել Իրանի հետ, և դրանից բխող մեկ այլ կարևոր հանգամանք, որի վրա մենք ցավոք սրտի գրեթե ուշադրություն չենք դարձնում կամ միգուցե ամենևին ուշադրություն չենք դարձնում, արցախա-իրանական սահմանի օգտագործումը խաղաղ նպատակներով, այդ 100 կիլոմետրանոց մոտավորապես 100 կիլոմետր կամ միգուցե դրանից մի փոքր ավելի սահմանագիծը կարող է լրջագույն հարթակ հանդիսանալ արցախա-իրանական համագործակցության վերաբերյալ համատեքստում, և ամենևին կարիք չկա, որ մենք դրա մասին բարձրաձայնենք կամ դա դարձնենք լրատվական միջոցների ամենօրյա քննարկման նյութ, բայց այդ ուղղությամբ աշխատանքներ պետք է իրականացվեն։